που τσαίρα έχπαντουμ νερέν, μη τσαίρα έχπαντουμ αγώς πέτκε αμπόρτσε λινή βετσαρούβι, μη τσαίρα έχπαντουμ αγώς τσαραλσούνε πέτκε λουτσαρούβι. Եվ ճշմարտությունը ինչպես միշտ գտնվում է դրանց մեջ։ Ինչ նկատի ունեմ։ Եթե խոսքը գնում է շտապ բժշկական ծառայությունների մասին, նրանք պետք է լինեն հասանելի բոլոր բնակիչներին երկրի և երկրի հյուրերին, անվճար։ Ցանկացած զբոսաշրջիկ պետք է Հայաստանի տարածքում կարողանա շտապ օգտության ծառայություններ ստանա անվճար, որպեսզի երաշխավորված լինի, որպեսզի զբոսաշրջությունը զարգանա։ Դրա հետ մեկտեղ պետք չի մերժել այդ ծառայությանը, կատարել ինչ-որ լրացուցիչ ավելյալ ծառայություններ, որոնք կարելի է տրամադրել վճարովի։ Այն է, հաճախորդը չի ցանկանում գնա պոլիկլինիկա, որպեսզի սրսկ, որտև անձրև է դա։ Նա ցանկանում է պատվիրի ուշ գրոչը տուն, որպիսի սրսկումը ստանա տանը, այդպիսի սրսկումներ ինքը ստանում է մի ամիս, երկու ամիս կամ ավել, և ծանկանում է, որ ոչ կույրը գա և սրսկի նրան։ Կարելի է սրա համար ոչ ընկած, թե չէ, եկեք տրամաբանենք, եկեք քննարկենք։ Կամ տատիկի թորները Մոսկվայում, և նա ինչ-որ մեկին ուզում է պատմի իր հիվանդության մասին։ Հարևանները արդեն չեն գալի իրենց տուն, որտեղ հաճախ են լսել այդ պատմությունները։ Նա հավաքում է 03, հրավիրում է բրիգադա և պատմում է նրան իր ուզող հարցերի մասին։ Կարելի է հոգեբանական ծառայությունների համար գանձել վճար, թե չէ, եկեք քննարկենք, եկեք հասարակական լսումներ կազմակերպենք, բայց այն, որ մենք կարող ենք տրամադրել լրացուցիչ ծառայություններ մեր եղած ռեսուրսների հաշվին, այն, որ մեր ռեսուրսները կարող են ծառայել և բնակիչների ցանկությունները և կարիքները հոգալու, և իրենց ծառայությունները վերարտադրելու և բարելավելու նպատակով, դա միանշանակ է, ոչ մեկ չի միջի։ Նորից եմ գրկնում բոլոր կարծիքների միջև, ինչպես միշտ ճշմարտությունը մեջտեղն է։ Եկեք քննարկենք և գտնենք միակ ճիշտ